Միջ սենյակա ինդրների մեծ տեսականի իդեալ համակարգի խանութ ծրահներում, սկսած 29,900 դրամից։ ԱՄՆ-ն Պուտինին կոչ է անում կանգնեցնել պատերազմը, իսկ Դոնալդ Թրամփը կրկին պնդում, որ պատերազմն Ուկրաինայում կարող է միայն ինքը կանգնեցնել։ Արդեն տևական ժամանակ է քաղաքացիները շարունակում են դժգոհել էլեկտրաէներգիայի անջատումների առնչությամբ։ Հայաստանի էլեկտրական ցանցերի սեփականատեր Սամվել Կարապետյանը նոր էլեկտրիկ Երևան շարժում է հասունացնում։ ԱՄՆ-ն Մեծ Բրիտանիան, Ֆրանսիան և Գերմանիան Իրանին կոչ են արել զերծ մնալ էսկալացիայից։ Իրանում Փեզեշկյանի առաջարկած կառավարության կազմի շուրջ ներքաղաքական լարվածությունը չի նվազում։ Հայաստանում կեսօր է շարունակում ենք աշխատել ուղիղ եթերում, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, առաջինը ամփոփում է կարևոր տեղեկությունները։ Արդեն մեկ շաբաթից ավելի է ուկրաինական բանակը գտնվում է Ռուսաստանի ինքնիշխան տարածքում եւ արդեն իր վերահսկողության տակ է պահում 1000 քառակուսի կիլոմետրից ավելի տարածք։ Չնայած այն բանին, որ Ռուսաստանի նախագահ Պուտինը նախորդային ուժայիններից պահանջեց շատ արագ դուրս մղել ուկրաինական ստորաբաժանումներին Կուրսկի մարզից, ակնհայտ է, որ դա այդքան էլ հեշտ խնդիր չի լինելու ռուսական բանակի համար։ С наших территорий и совместно с пограничной службой обеспечить надежное прикрытие госграницы. Федеральная служба безопасности совместно с Росгвардией должна обеспечить режим контртеррористической ситуации, эффективную борьбу с диверсионно-разведывательными группами противника. А перед Росгвардией стоят и свои боевые задачи. Մի կողմից Ռուսաստան ներխուժած ուկրաինական բանակի ստորաբաժանումները չափազանց լավ պատրաստված էլիտար ստորաբաժանումներ են, մյուս կողմից էլ նրանք արդեն ձեռնամուխ են եղել գրաված տարածքներուն ամրանալուն։ Իրավիճակն էլ ավելի է բարդացնում այն հանգամանքը, որ Ռուսաստանը Կուրսկի մարզում տեղակայել էր ոչ լավ պատրաստված ժամկետային զինծառայողների, որոնք ուղղակի չեն կարողացել դիմակայել ուկրաինական բանակի անսպասելի ճեղքմանը։ Ակնհայտ է, որ այս վերջին անսպասելի ներխուժման հետ կապված ռուսական աղետի չափերը չափազանց մեծ են։ Բացի ռազմական մեծ կորուստներից, սա նաև հոգեբանական մեծ հարված է ռուսական ռազմաքաղաքական իսթաբլիշմենթի համար, որոնք ռուսաստանցիներին համոզում էին, որ այսպես կոչված հատուկ ռազմական օպերացիան ընդհանում է նախատեսվածի համաձայն և որ ուկրաինական բանակն այլևս ուժ չունի դիմակայելու ռուսական բանակի հուշկ ու գրոհներին։ Այս ամենի հետ մեկտեղ Ռուսաստանի իշխանությունները սկսել են բնակչության տարհանումն Ուկրաինայի հետ սահմանակից այն շրջաններից, որոնք դարձել են ռազմական գործողությունների թատերաբեմ։ Մասնավորապես այսօր շարավոտյան Բելգորոդի մարզի նահանգապետ Վյաչեսլավ Գլատկովը հայտարարել է, որ ավելի քան 11,000 մարդ է տարհանվել Կուրսկի մարզի Կրասնոյուրշսկի շրջանից, մոտ 1,000 մարդ գտնվում է ժամանակավոր կացարաններում։ Ռուսական BBC-ին վկայակոչելով 2021-ի մարդահամարի տվյալները, նշում է, որ շրջանը 14,000-ից մի փոքր ավելի բնակչություն ունի։ Գլատկովը նախորդին հայտարարել էր, որ Կրասնոյարուշսկի շրջանի բնակչությունը տարհանվում է, տեղեկացնելով, որ անհանգիստ առավոտ է, սահմանին թշնամին ակտիվացել է։ Ավելի ուշ քաղաքի մուտքերը փակվել են։ Շրջանի ղեկավար Անդրեյ Միսկովն իր հերթին Telegram-յան ալիքում գրել է, որ տարածքում մոտ 500 մարդ է մնացել, հիմնականում վարչակազմի աշխատակիցներ, այլ անհրաժեշտ մասնագետներ։ Կրասնոյարուշսկի շրջանը Կուրսկի շրջանի Սուրջա քաղաքից մոտ 45 կիլոմետր է հեռու, որտեղ օգոստոսի 6-ին մտել են ուկրաինացի զինվորականները։ Այս ամենի խորապատկերին Սպիտակ տան ազգային անվտանգության խորհրդի ռազմավարական հաղորդակցությունների համակարգող Ջոն Քիրբին ասել է, որ Վլադիմիր Պուտինը կարող է դադարեցնել պատերազմն Ուկրաինայի դեմ, եթե այդքան մտահոգված է Կուրսկի շրջանում տիրող իրավիճակով։ Սա Պուտինի պատերազմն է Ուկրաինայի դեմ, և եթե նրան ինչ-որ բան դուր չի գալիս, եթե ինչ-որ բան նրան չի բավարարում կամ մի շատ պարզ լուծում, թող նա դուրս գա Ուկրաինայից ու դադարեցնի պատերազմը։
Անցած շաբաթվա սկզբից Ուկրաինացի զինվորականները գործողություններ են իրականացնում Ռուսաստանի Կուրսկի շրջանի տարածքում և ըստ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր հրամանատար Ալեքսանդր Սիրսկու վերահսկում են մինչև 1000 քառակուսի կիլոմետր տարածք։ Նախորդին էլ միլիարդատեր և ձեռներ է Իլոն Մասկը X սոցիալական ցանցում զրուցել է Միացյալ Նահանգների նախագահի հանրապետական թեկնածու Դոնալդ Թրամփի հետ հարթակի SpaceX ֆունկցիայի շրջանակներում, որտեղ օգտատերերը ուղիղ եթեր են հեռարձակում։ Խոսելով Միացյալ Նահանգների արտաքին քաղաքականության մասին, Թրամփը ասել է, որ Ռուսաստանի և Չինաստանի ու Հյուսիսային Կորեայի ղեկավարներն իրենց մարզավիճակի գագաթնակետին են։ Ես շատ լավ գիտեմ Պուտինին, ես նրա հետ շատ լավ էի շփվում, նա հարգում էր ինձ, ասել է Թրամփը, Ռուսաստանի նախագահին անվանելով լավ բանակցող։ Ես ճանաչում եմ նախագահ Սի Ցինպինին, ես ճանաչում եմ Կիմ Չեն Ընին, շարունակել է նախկին նախագահը։ Նրանք իրենց խաղի գագաթնակետին են, նրանք կոշտ են, խելացի և նրանք կպաշտպանեն իրենց երկիրը։ Երբ նրանք տեսնում են Քամալա Հարիսին կամ քնքոտ Ջո Բայդենին, նրանք նույնիսկ չեն կարող հավատալ դրան, ասել է Թրամփը։ Նա նաև դիմել է Իրանին, ասելով, որ Թեհրանը չէր հարձակվի Իսրայելի վրա, եթե նա նախագահ լիներ։ Ես չեմ ուզում Իրանին վատ բան անել, վստահեցրել է հանրապետական թեկնածուն։ ԱՄՆ նախկին նախագահը քննադատել է Ջո Բայդենին այն խոսքերի համար, որ Ուկրաինան կարող է դառնալ ՆԱՏՕ-ի անդամ երկիր։ Թրամփը նշել է, որ Ուկրաինան չունի բավականաչափ զորքեր հակամարտությունը շարունակելու համար։ Ուկրաինան այժմ տղամարդկանց պակաս ունի, նրանք այժմ օգտագործում են երիտասարդ և շատ ծեր տղամարդկանց սկռվելու համար, և մենք շատ վատ վիճակում ենք։ Եվ ես կարող եմ ձեզ ասել, որ ես կարող էի դադարեցնել դա և խելացի նախագահը դա կարող է կանգնեցնել, ասել է Թրամփը։ Այս ամենին զուգահեռ Ռուսաստանը, չկարողանալով կանգնեցնել Ուկրաինական բանակի ստորաբաժանումների առաջխաղացումն իր երկրի տարածքում, կարծես թե փորձում է ներքաղաքական խմորումներ և երկպառակություններ մտցնելով Ուկրաինական հասարակության ներսում հարցեր լուծել։ Հենց այդ համատեքստում կարելի է դիտարկել Ռուսաստանի արտաքին հետախուզության ծառայության մամուլի բյուրոյի այսօր տարածած տեղեկությունը, ըստ որի ԱՄՆ-ում Վլադիմիր Զելենսկու նկատմամբ դժգոհությունն աճում է և որ իբր Միացյալ Նահանգները նրան փոխարինող է ընտրում և հնարավոր իրավահաջորդ դիտարկում Ուկրաինայի ներքին գործերի նախկին նախարար Արսեն Ավակովին։ Ամերիկացիներն Ավակովի ուժեղ կողմերին են դասում ուկրաինական ազգայնական կազմավորումների հետ նրա սերտ կապերը ու եվրոպական երկրների ղեկավարների հետ պահպանած շփումները, ասվում է ռուսական կողմի տարածած հաղորդագրությունում։ Եվ այժմ զրուցելու եմ քաղաքագետ Էդգար Առաքելյանի հետ։ Ողջույն, պարոն Առաքելյան, շնորհակալություն մեզ միանալու համար։ Պարոն Առաքելյան, մի քանի թեմաների անդրադարձա դարձա։ Նախ սկսենք ուկրաինական հաջակատից, որի այդտեղ տեղի ունեցող իրադարձությունները կարծես համահունչ չեն ռուսական կողմի արձագանքներին և դիտարկումներին, այսինքն իրավիճակի գնահատման իմաստով և հաշվի առնելով նաև երկու կողմերի պաշտոնական տեղեկությունների հակասությունը։ Այնուամենայնիվ, Ռուսաստանը իրավիճակից դուրս գալու ելք ունի և կարծում եք ուզում է օգտագործել այդ ելքը։ Ես կարծում եմ, որ Ռուսաստանի համար բավական դժվար իրավիճակ է ստեղծվել և անսպասելի իրավիճակ է։ Պետք է նշենք, որ վերջին ամիսներին, եթե հիշում եք, ուկրաինական կողմից բազմաթիվ անգամ հնչում էին, այսպես ասենք, խաղաղության նոր բանակցությունների պատրաստվելու և դրանում Ռուսաստանի մասնակցության մասին, ընդ որում դա խոսում էր նաև Ուկրաինայի նախագահի մակարդակով, սակայն ես կարծում եմ, որ այս ամենը որոշակի զգոնության բթացման նպատակ ունեին նաև Ռուսաստանի, որպեսզի այն ռազմական գործողությունը, որը պլանավորել էին, իրականացվեր և իրականացվեր ամբողջությամբ այսպես տեղեկատվական վակուումի լռության մեջ, ինչը և տեղի ունեցավ։ Ես կարծում եմ, որ իրականության մեջ Ռուսաստանը գրեթե իր արսենալի, հա, ռազմական արսենալի բոլոր գործիքները և միջոցները օգտագործել է, բացի միջուկային զենքից, և այս առումով ես չեմ պատկերացնում, թե Ռուսաստանը ինչ, ուրեմն, յուրահատուկ կամ հատուկ գործողություններ պետք է ձեռնարկես իրավիճակից դուրս գալու համար, առավել ևս, որ այս իրավիճակը փաստացի լուրջ քաղաքական և իմիջային հարված է հենց Ռուսաստանի նախագահին և Ռուսաստանի կառավարող վերնախավին։
Դուք խոսեցիք բանակցությունների մասին, որի մասին շատ է իհարկե խոսվել, բայց ռուսական կողմը դրբնականաբար իր պայմաններով էր բանակցությունների ցանկանում գնալ, հիմա ինչպես ասում են, իրավիճակ է փոխվել։ Սա ինչպես կարող է անդրադառնալ, այսպես ասենք, կողմերի բանակցային օրակարգի վրա։ Վերջին ամիսների ռուսական, հա, որոշակի առաջխաղացման կամ որոշակի փոքր ռազմաճակատում հաջողությունների ֆոնին բնականաբար Ռուսաստանը դիրքավորվել էր այսպես ավելի ուժեղ դիրքերից եւ փորձում էր թելադրել իր կանոնները եւ Կիևից հնչող հայտարարությունների բանակցությունների գնալու կամ այդ խաղաղության կոնֆերանսին մասնակցելու։ Մենք լսում ենք, որ Ռուսաստանը առաջ էր քաշում որոշակի պայմաններ կամ որոշակի այսպես նախապայմաններ, սակայն Կուրսկի այս ներխուժումը ուկրաինական զինված ուժերի կողմից ամբողջությամբ փոխելու է ուրեմն թե քաղաքական, թե հոգեբանական, թե ռազմական այսպես դրությունը, եւ բնականաբար այստեղ ինչ որ պահից կարող է նաեւ, եթե ներխուժումը հետագա զարգացումներ ունենա, եթե ուկրաինական բանակը կարողանա անհրաժեշտվել այդ տարածքներում, եթե կարողանա զարգացնել այդ հաջողությունները ոչ միայն Կուրսկի մարզում, այլ մենք գիտենք նաև գործողություններ են ընթանում Բելգորոդի մարզում, ապա ես կարող եմ ասել, որ բնականաբար այստեղ գոնե թելադրողը Ռուսաստանը չի լինելու։ Իսկ ձեզ այնուամենայնիվ ինչի հետևանքով կամ ինչի արդյունքում տեղի ունեցավ ուկրաինական կողմի այս ճեղքումը, հաշվի առնելով, որ Ուկրաինայի արևելյան սահմաններին Ռուսաստանը բավականին խորացել էր Ուկրաինայի ինքնիշխան տարածք եւ կարծես թե առանձնապես մեծ խնդիրներ չուներ ռազմական իմաստով։ Տեսեք, ես պատերազմում ես կարծում եմ, որ այնուամենայնիվ, եթե Ուկրաինան ցանկանում էր որոշակի հաջողություններ գրանցել, ապա սեփական տարածքում պատերազմի շարունակությունը կլիներ ավելի շատ անհաջողություն, քան հաջողություն, եւ հետեւաբար ես կարծում եմ, որ ինչ որ պահի, այո, ուկրաինական զինված ուժերը պետք է գործողություններ իրականացնեին հենց Ռուսաստանի տարածքում, եւ ես կարծում եմ, որ սա ռուսական գլխավոր շտաբի մեծ բացթողումն է, նրանք բավականին այսպես հանգիստ են եղել, որ այնուամենայնիվ ուկրաինական կողմը նաև հատկապես բանակցությունների գնալու, հա, այդ հայտարարությունների ֆոնին չի գնա նման գործողությունների, կան տեղեկություններ, որ ռուսական ռազմական հետախուզությունը եւ ընդհանրապես անվտանգության ծառայությունները այդ մասին հայտել են Գենշտաբին, եւ դա անտեսվել է։ Սա կարծում եմ եւ կառավարման եւ այն համակարգային խնդիրների արդյունք է, որ այսօր ունի Ռուսաստանը, թե ռազմական կառավարման առումով, թե գլխավոր շտաբի, եւ մենք գիտենք նաեւ, որ գլխավոր շտաբում շատ բարձրաստիճան գեներալների նկատմամբ այսօր քրեական գործեր են հարուցվել, եւ այնտեղ կարծեք թե ամեն ինչ խաղաղ չէ, եւ զբաղված են նաեւ ներքին այսպես խնդիրների վերանմամբ եւ կադրային փոփոխություններով։ Այս ամենը կարծում եմ ազդել է ռուսական, ուրեմն ռուսական կողմի վրա լինել զգոն եւ սпасել նման ուրեմն ներխուժման։ Որովհետեւ մենք հիշում ենք, չէ՞, նախորդ թիվել ուկրաինական կողմը ոչ իհարկե պաշտոնապես անոնսավորում էին մոտալուտ հակահարձակման մասին, այնուհետև տևական ժամանակ անց տեղեկություններ տարածվեցին, որ այդ հակահարձակումը, այսպես ասենք, այդքան էլ հաջող չի եղել, ընդհուպ մամուլը գրում էր, որ Ուկրաինայի արևմտյան գործընկերներն էին դժգոհ Ուկրաինայի, այսպես ասենք, ոչ արդյունավետ հակահարձակումից, եւ հիմա կարծում եք հիմնական, այսպես ասենք, պատճառը, որ ուկրաինացիներին հաջողվեց ճեղքում իրականացնել, դա բացառապես պայմանավորված Ռուսաստանի կողմից իրավիճակի ոչ սթափ գնահատմամբ եւ Ռուսաստանի զինված ուժերի մեղմասած խնդիրներով։ Դա ես կարծում եմ նաեւ, որ այդ տարածքները, որոնք ներխուժել է Ուկրաինան, այստեղ Ռուսաստանը ունի պաշտպանական բավականին թույլ համակարգեր, այնտեղ ըստ էության մենք տեսանք, որ ամբողջ գերեվարված հա զինանձնակազմից, որ ժամկետային զինծառայողները ոչ պատրաստված եւ բնականաբար մարտական փորձ չունեցող, նրանք փաստացի փորձել են դիմակայել ուկրաինական լավ պատրաստված ստորաբաժանումներին, որը չի հաջողվել, ինչպես նաև բնականաբար Ռուսաստանը մարկա համակարգային լուրջ կոռուպցիան իր ազդեցությունը ունենում
Ռուսաստանի թե բանակի եւ պետական կառավարման գրեթե բոլոր ոլորտների վրա, եւ այս կոմպլեքս ուրեմն գործոնները միասին վերցած բնականաբար իրենց ազդեցություն են ունեցել, որպեսզի Ուկրաինան կարողանա պլանավորել եւ իրականացնել այն օպերացիան, որը իրականացել է։ Ինչպես նաև մենք գիտենք, որ ռուսական կողմը կենտրոնացած է Ուկրաինայի հիմնական ռազմաճակատներում, իր հիմնական ուժերը կենտրոնացված են այստեղ, եւ այնպես է ստացվում, որ եթե որևէ երկիր որևէ ռուսական այլ տարածքի փորձի ճեղքում իրականացնել, ապա տպավորությունը այնպիսին է, որ Ռուսաստանը այլևս ի վիճակի չի ապահովելու իր սահմանների անվտանգությունը, դիցուք եթե օրինակ վերցնենք Ճապոնիան հեռավոր արևելքից փորձի նման ճեղքում իրականացնել, ապա ես համոզված եմ, որ նրանք հաջողություն կհասնեն։ Իսկ ռուսական կողմի ներկայիս քաղաքական արձագանքը ըստ ձեզ ինչպիսին է, իրավիճակին համարժեք է։ Ոչ իհարկե իրավիճակին համարժեք չէ, Ռուսաստանի քաղաքական ղեկավարությունը ակնհայտ է, որ նրանք, այսպես ասենք, շոկային իրավիճակի մեջ են, ակնհայտ է, որ նրանք չեն սպասել այս իրավիճակը, եւ ակնհայտ է, որ նրանք այս իրավիճակից դուրս գալու, կարծեք թե, ռացիոնալ երկեր չունեն կամ ռացիոնալ բացատրություններ չունեն, թե ինչու է այս ամենը տեղ ունեցել։ Իհարկե կարելի է ամենը բարձել ռազմական ղեկավարության վրա, բայց ակնհայտ է նաեւ, որ ռազմական ղեկավարությունը ուրեմն ենթարկվում է քաղաքական ղեկավարությանը, եւ այդ համակարգային խնդիրները վերաբերում են ոչ միայն ռազմական ոլորտի կառավարման, այլ քաղաքացիական նաեւ ոլորտի կառավարմանը, որը գտնվում է Ռուսաստանի նախագահի եւ քաղաքական այսպես թիմի ներքո, եւ այստեղ էլ բնականաբար կան խնդիրներ, եւ կարծեք թե այս օրերի ընթացքում այն ինչ որ հայտարարվել է, հա, Ռուսաստանի նախագահի կողմից, որ դա սադրանք է ուկրաինական Ուկրաինայի կողմից Ռուսաստանի դեմ եւ այլն, դրանք կարծեք թե այսպես հեգնանքով եւ հումորով են արդեն վերաբերվում այն պարագայում, երբ որ երկրորդ երկրի բանակը ռազմական ներխուժում է իրականացրել Ռուսաստանի սահմանից ներս, եւ փաստացի գտնվում է այնտեղ, փաստացի ինտերվենցիա է տեղ ունեցել ռազմական, եւ Ռուսաստանի քաղաքական ղեկավարությունը հայտարարում է, որ սա սադրանք է, եւ հայտարարում են ահաբեկչական գործողություն, որը բնականաբար չի համապատասխանում այն իրավիճակին, ինչը գործում ունի գետի վրա, եւ այստեղ էլ կա նաեւ, մենք տեսնում ենք նաեւ տարբեր ուրեմն ինտերվյուներում, երբ որ շարքային քաղաքացիները այնուամենայնիվ արդեն այդ այսպիսի մի իրավիճակ է ստեղծվել, երբ որ ջայլամի նման գլուխը մցրել են Ռուսաստանի քաղաքական ղեկավարությունը ավազի մեջ, եւ փորձում է չտեսնել, թե իրականում ինչ է տեղի ունենում, իսկ իրականում տեղի ունենում լուրջ պատերազմ, որը հենց այդպես էլ պետք է անվանվի, սակայն մենք գիտենք, որ ռուսական քաղաքական ղեկավարությունը խուսափում է եւ վախենում է այս իրավիճակը պատերազմ անվանելուց։ Այնուամենայնիվ, ինչպես էլ կզարգանան իհարկե իրավիճակը Կուրսկի շրջանում, կհաջողվի ռուսներին դուրս մղել ուկրաինացիներին, չի հաջողվի ուկրաինացիները գուցե կարողանան ես դիրքերը ավելի բարելավել, այնուամենայնիվ մենք գործ ունենք ռազմական, այսպես ասենք, երկրորդ գերտերության հետ, եւ պետք է որ չէ այս իրադարձությունները ինչ որ հետևանք կամ հետք թողնեն, եւ ինչպիսին այն կարող է լինել։ Գիտեք, ես այս մի քանի օրերի ընթացքում շատ եմ փորձել ուրեմն հասկանալ, թե հնարավոր ինչ ուրեմն գործիքակազմեր կամ ինչ որոշումներ կարող են ընդունել ռուսական Ռուսաստանի կողմից, լինեն դրանք քաղաքական թե ռազմական, եւ հանգում եմ այն եզրակացության, որ Ռուսաստանի քաղաքական ղեկավարությունը այս առումով եւ նաեւ ռազմական ղեկավարությունը այս առումով գտնվում է որոշակի փակուղային իրավիճակում, եւ այնտեղից դուրս գալու գրեթե, այսպես ասենք, շատ երկեր չկան, երկը իհարկե ռազմական գործողություններով հետ մղելն է ուկրաինական զինված ուժերին, սակայն այս պարագայում մենք գիտենք, որ ուկրաինական զինված ուժերը կարծեք թե արդեն դիրքավորվում են այդ տարածքերում, եւ ըստ տարբեր
վերլուծական կենտրոնների և փորձագետների, ուրեմն Ռուսաստանին երկար ժամանակ կպահանջվի այդ տարածներից ուկրաինական բանակին դուրս մղելու համար, և այստեղ ես կարծում եմ հետևանքները կարծում եմ Ռուսաստանի համար կարող են լինել նախ և առաջ քաղաքական, քանի որ նաև այստեղ Ռուսաստանի հայտարարված կարմիր գծերն են, հա, ուրեմն ուկրաինական բանակի կողմից, ուկրաինական կողմը անցում է այդ կարմիր գծերը, և աշխարհին ցույց է տալիս, որ ստերիցան Ռուսաստանը չունի այդ կարմիր գծերը, և հնարավոր է անցնել սահմանը, և որ Ռուսաստանի տարածքում իրականացնել ճեղքում, ես կարծում եմ, որ հետևանքները կլինեն քաղաքական նախ և առաջ Ռուսաստանի քաղաքական ղեկավարության համար, իսկ մյուս ելքը, այն միակ գործիքակազմը, որ մնացել է ռուսական արսենալում, դա միջուկային զենքի կիրառումն է։ Մենք տեսանք, որ Զապորոժիայի ատոմակայան ընթացքում ուրեմն հրդեհվեց, որը ես պատահական չեմ համարում, բայց այնուամենայնիվ մնում է միակ ուրեմն գործիքակազմը, միջուկային զենքի կիրառումը, որը կարծում եմ կարող է ավելի շատ հետևանքներ ունենա բուն Ռուսաստանի և նրա քաղաքական ղեկավարության համար, առավել ևս, որ դրա ուրեմն թույլտվությունը չկա ոչ Ռուսաստանի գործընկեր, օրինակ Չինաստանի և այլ երկրների կողմից, ոչ էլ արևմուտքի կողմից բնականաբար։ Պարոն Արաքելյան, իսկ ինչով եք բացատրում աջակցության բացակայությունը Ռուսաստանին այս իրավիճակով պայմանավորված, համենայն դեպս Ռուսաստանի դաշնակիցների կողմից, որոնք գոնե հրապարակային, այսպես ասենք, որևէ աջակցություն չեն հայտնել Կրեմլին? Բոլորին ակնհայտ է, որ այս պատերազմը սանձազերծել է Ռուսաստանը, բոլորին ակնհայտ է, որ Ռուսաստանը ներխուժել սուվերեն երկրի տարածք, և այս պարագայում ամբողջ պատասխանատվությունը բնականաբար Ռուսաստանի և նրա ռազմաքաղաքական ղեկավարության վրա է, և եթե դու ներխուժել ես որևէ երկրի տարածք, ապա պետք է սպասես նման ներխուժում սեփական երկիր, և բնականաբար ոչ ոք քեզ առումով չի կանգնի Ռուսաստանի կողքին, և եթե տեսականորեն օրինակ պատկերացնենք, օրինակ Ռուսաստանի դաշնակիցները աջակցություն կհայտնեն և կպահանջան ուկրաինական զորքերին հետ քաշվել Ռուսաստանի տարածք, ապա նրանք պետք է նույնը պահանջեն նաև Ռուսաստանից, որը բնականաբար անհնար կլինի, և ըստ էության հենց Ռուսաստանի դաշնակիցներին կդնի անհարմար իրավիճակի մեջ, քանի որ փաստացի դուրս է գալիս, որ նրանք օգտագործում են երկանկի ստանդարտներ Ուկրաինայի նկատմամբ։ Ես նաև նշեցի, որ Միացյալ Նահանգների նախագահի հանրապետական թեկնածու Դոնալդ Թրամփը Իլոն Մասկին հարցազրույց է տվել, անդրադարձել տարբեր թեմաների, բնականաբար խոսել նաև աշխարհաքաղաքական զարգացումներից։ Թրամփը ասում է, որ ինքը շատ լավ ճանաչում է Պուտինին, Պուտինը լավ բանակցող է, ինքը, այսպես ասած, նրա հետ լեզու է գտնում, և ասում է, որ եթե ինքը նախագահ լինի, ապա պատերազմը կդադարեցնի։ Հետաքրքիր է, ըստ ձեզ, ինչ գնով, օրինակ, եթե հաշվի առնենք, որ ռուսական զորքերը այժմ Ուկրաինայի արևելյան ինքնիշխան տարածքներում են, ինչպես է դադարեցնելու Թրամփ այդ պատերազմը, համոզելով Ուկրաինային… Թրամփը փաստացի բաց տեքստով նշել է, որ եթե ինքը դառնա նախագահ, պատերազմը կկայնի, և փաստացի ուկրաինական տարածքների կորստի գնով, իսկ ինչ վերաբերում, այսինքն Միացյալ Նահանգները, եթե Թրամփը դառնա նախագահ, կդադարեցնի Ուկրաինային ռազմական աջակցությունը, որը կհանգեցնի նրան, որ Ուկրաինան այլևս չի կարող կամ ի վիճակի չի լինելու լուրջ ռազմական գործողություններ ծավալելու, որի արդյունքում Ուկրաինան ստիպված կլինի գնալ ուրեմն լուրջ զիջումների, սեփական տարածքների կորստի ճանաչման և ռուսական անեքսիայի լեգիտիմացման։ Սա է, կարծում եմ, Թրամփի քաղաքականությունը, բայց Իլոն Մասկի հետ հարցազրույցում դու գիտեք, որ նաև Թրամփը ասել է, որ ես ժամանակին խնդրել եմ Ռուսաստանի նախագահին, որպեսզի չհարցակվի Ուկրաինայի վրա, այստեղ ես կարծում եմ, որ այդքան էլ իրավիճակը այդպես չի, հենց Թրամփի ժամանակ է, որ Ռուսաստանը պատրաստվել է Ուկրաինայի դեմ անեքսիայի, և մեծ առումով, երբ որ Թրամփը ասում է, որ իմ ժամանակ, եթե ես լինեի, նման բան տեղի չունենար կամ նման բան տեղի չունեցել,
բնական է, որ Թրամփի ժամանակ ինչու պետք է Ռուսաստանը ռազմական գործողություններ սկսեր եւ ռազմական ուժով տիրանար մի բանի, եթե դա կարող էր անել օրինակ խաղաղ ճանապարհով, խաղաղ անեքսիայի միջոցով։ Եվ հետեւաբար ես կարծում եմ, որ Թրամփը այստեղ մանիպուլացնում է, Թրամփը մանիպուլացնում է նաեւ մերձավոր արևելքի հետ կապված, ուրեմն այս վերջին զարգացումներում իր ներգրավվածության հետ կապված, քանի որ մենք գիտենք, որ հենց Թրամփն էր դուրս եկավ միջուկային Իրանի հետ միջուկային այդ գործարքից, որը այլևս հնարավորություն տվեց Իրանին հասնել միջուկային զենք ստեղծելու վերջին այդ կետին եւ հաստացի անվերահսկելի դարձնել իրանական միջուկային ծրագիրը, եւ հաջորդը հենց մերձավոր արևելքում Թրամփի երկու շատ կարեւոր գործողություններն են, որ հենց մերձավոր արևելքում տեղի են ունենում այս ուրեմն գործընթացները։ Առաջինը դա մենք գիտենք, որ Թրամփը իր ժամանակ նախագահության ժամանակ ճանաչեց ուրեմն Գոլանի բարձունքները որպես Իսրայելի մաս, որը անեքսիայի է ենթարկված 15 տարիներ Իսրայելի կողմից, եւ Երուսաղեմը ճանաչեց Իսրայելի ուրեմն մայրաքաղաք, սա փաստացի միջազգային իրավունքի կոպտագույն խախտում էր, որը բերեց այն հակասություններին, որոնք հանգեցրեցին այսօրվա ռազմական իրավիճակին, այսօրվա անկայունությանը մերձավոր արևելքում։ Դրա արմատները, դրա հիմքերը գալիս են հենց Թրամփի քաղաքականությունից, եւ մեծ առումով Թրամփը նաեւ հայտարարում է, որ եղել մոռանալով, որ հենց իր ժամանակ է տեղ ունեցել սկսվել Արցախի 44-օրյա Ադրբեջանի ուրեմն հարձակումը Արցախի վրա, որի արդյունքում Արցախը վերջնականապես ուրեմն հայաթափվեց եւ բռնագրավվեց, եւ հենց իր նախագահության ժամանակ էր, որ Միացյալ Նահանգները չկարողացավ կանխել այդ աղետը։ Ես ուզում եմ հիշեցնել, որ նաև որ Ռուսաստանի դաշնակիցն է Հայաստանը, Հայաստանը եւս որևէ ձեւով չի արձագանքում տեղի ունեցողին, հետեւաբար հարցս ինչպես են արդարնում, ինչպես են արդարնում այս զարգացումները Հայաստանի Հանրապետության վրա, եւ առհասարակ Հայաստանի կողմից ինչ որ արձագանքի կարիք կա թե ոչ։ Իհարկե արձագանքի կարիք չկա, եւ մի տեսակ ուրեմն ծաղրանքի նմանվող կլիներ նույնիսկ եթե Ռուսաստանը Հայաստանը արձագանքեր, եւ եթե Հայաստանից ակնկալիք լիներ արձագանքելու, քան որ Ռուսաստանում լավ գիտեն, որ իրենք արտնվազն բարեապես նման ակնկալիքներ Հայաստանից չեն կարող ունենալ, քան որ նույնիսկ միջև այսօր Հայաստանը գտնվում է անվտանգային սպառնալիքների ներքո, դա այն պարագայում, երբ որ Ռուսաստանի փաստացի ֆորմալ ռազմաքաղական դաշնակիցը աշխարհի գերտերություններից մեկն է, ինչպես Ռուսաստանում սիրում են ասել, Ռուսաստանի դաշնությունը, եւ Ռուսաստանի դաշնությունից որի ընթացքում մենք որևէ աջակցություն չենք, նույնիսկ կրկնեմ, քաղաքական մակարդակով, երբ որ հարցակվում են ադրբեջանական կողմը Հայաստանի սուվերեն տարածքի վրա, կրկնեմ, եղել են բաթիվ ուրեմն քաղաքական հայտարարություններ եւ դատապարտումներ թե արևմտյան երկրներից, թե մեր հարևան օրինակ Իրանի կողմից, սակայն մենք երբեք նույնիսկ քաղաքական մակարդակում չենք լսել Ռուսաստանի աջակցությունը իր ռազմաքաղաքական դաշնակցին, եւ հետեւաբար այս պարագայում, երբ որ Ռուսաստանը այդ պատերազմի նախաձեռնողը, պետք է չսպասել Հայաստանի կողմից որևէ ուրեմն հայտարարություն կամ որևէ արձագանք, այդ արձագանքը մաքսիմում կա հենց ռուսական ոճով, երբ որ նրանք ասում են, որ մենք օրինակ Հայաստանի եւ Ադրբեջանի ժամաները որոնք են, դրանք դեմարկացված եւ դելիմիտացված չեն, հետեւաբար մենք չենք կարող ասել, թե որտեղ ունի ժամանը եւ ով տարածք է ներխուժել։ Այս առումով ասում եմ, Հայաստան կարող է նմանատիպ հայտարարություն անել, երբ որ Ռուսաստանը նման ակնկալիքներ ունենա։ Մենք հիշում ենք, թե ինչպիսի ուրեմն հեգնանքով Ռուսաստանի պաշտոնական արտգործնախարարության ներկայացուցիչը հայտարարում էր, թե նույնիսկ Հայաստանը չգիտի որտեղ է սահմանավորում ենք, որտեղ է ներխուժել Հայաստանի սուվերեն տարածքը։ Ես կարծում եմ, որ Հայաստանից
ակնկալիք ունենան Հայաստանի կողմից որևէ հայտարարություն, ապա Հայաստանի հայտարարությունը լինի ինչ ոճով որ Ռուսաստանը պատասխանել է Հայաստան։ Շնորհակալ եմ դիտարկումների համար։ Դա կլինի նաև որոշակի արդարության վերականգնում։ Շնորհակալություն։ Զրուցակիցս քաղաքագետ Էդգար Առաքելյանն էր։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր դարձյալ անդրադարձել է փողոցների եւ մայթերի խնդրին։ Փողոցների եւ մայթերի թեմայով քննարկմանը մի քանի մեկնաբանություններ աչքս ծակեցին, նրանց ասած նայն էր, որ մայթերի վրա ավտոմեքենաներ են կանգնեցնում, քանի որ ոստիկանությունն իր պարտականությունները չի կատարում, նշում է վարչապետը։ Քաղաքացին ինքը իր մայթը պետք է ապահովի։ Ես ինքս պետք է ապահովեմ, որ այդ մայթին կանգառ չանեմ։ Ես այդ մայթի վրա ցեմենտ ավազի շղաղ չանեմ։ Երեորդ, չորրորդ կետից է, որ պետք է վարչական ու հարկադրանքի մարմինները սկսեն գործել, ասում է վարչապետը։ Փողոցների եւ մայթերի վերաբերյալ երեկվա տեսանյութի առնչությամբ արված մի քանի մեկնաբանություններ աչքս ծակեցին, եւ նրանց հիմնական բովանդակությունը հետեւյալն էր, որ մայթերի վրա կանգառ անում են ավտոմեքենաներով եւ մայթերի վրա շինարարական աշխատանքներ անում են եւ մայթը գրավում են այն պատճառով, որ ոստիկանությունը իր պարտականությունը չի կատարում։ Ինչու եմ անդրադառնում այս մեկնաբանություններին, որտեղ այստեղ հայեցակարգային լրջագույն խնդիր կա եւ իմ երեկվա տեսանյութի ամբողջ իմաստը եւ նպատակը ընդգծելն էր հենց այդ հայեցակարգ։ Իհարկե ոստիկանությունը իրավակարգի պահպանման գործում ունի շատ կարևոր դերակատարում, բայց եթե ուշադրություն եք դարձրել, ես մի փոքր հակադարձ տրամաբանություն էի դրել տեսանյութի մեջ, հակառակ դեպքում տեսանյութ հրապարակելը իմաստ չէր ունենա, պետք էր ուղղակի ընդամենը նորից հանձնարարական տալ կամ զբաղվել վերահսկողության ոստիկանության գործունեությամբ։ Խնդիրը նրա մեջ է, որ իմ ընկալմամբ նախ մենք ինքներս քաղաքացիները պետք է ապահովեն իրավակարգը, եւ սրանում է տոտալիտար եւ ժողովրդավարական հասարակության տարբերությունը, ումն է իրավակարգը պահելու առաջնային պարտավորությունը կամ հանձնառությունը կամ պատասխանատվությունը, իհարկե առաջին հերթին քաղաքացիներին, այսինքն քաղաքացին ինքը իր մայթը պետք է ապահովի։ Անհատ քաղաքացին, եկեք ես պայն իմ կարգավիճակից դուրս գանք եւ մոռանանք, ես ինքս պետք է ապահովեմ, որ ես այդ մայթում կանգառ չանեմ, որ ես այդ մայթի վրա ցեմենտավազի շղախ չանեմ, որ ես այդ մարտի վրա շինարարական աղբ չթափեմ։ Երկրորդ շերտը իմ կողքիններն են, որ եթե ես այնուամենայնիվ դա անում եմ, բարեկամաբար, ընկերաբար, մտնոլորտով ձևավորեմ մտնոլորտ, որ դա տեղի չունենա։ Այդ երրորդ, չորրորդ կետից է, որ պետք է իշխանության եւ վարչական եւ հարկադրանքի մարմինները սկսեն գործել։ Եվ սա ժողովրդավարության եւ տոտալիտարիզմի երկու բևեռների մասին խոսակցություն է։ Ժողովրդավարությունը նա է, եւ որ իրավակարգի կրողը եւ առաջնային իրականացնողը քաղաքացին է, իսկ տոտալիտարիզմի տրամաբանությունն այն է, որ այդ գործը անում է առաջին հերթին ոստիկանությունը եւ պետական մարմինը։ Մի քանի ուշագրավ տեղեկություն Երևանի ընդհանուր իրավասության քրեական դատարանի դատավոր Շարամայես Սասադրյանի որոշմամբ փոխվեցին հունիսի 12-ի գործով կալանքի տակ գտնվող մեղադրյալների խափանման միջոցները։ Դատարանը մինչ բուն գործի քննությանն անցնելը նախ անդրադարձավ մեղադրյալների նկատմամբ ընտրված խափանման միջոցների հարցին։ Հանրային մեղադրողները համարում էին, որ գործի պատշաճ քննության համար դրանք պետք է պահպանվեն, իսկ պաշտպանական կողմը ներկայացնելով իսկ փաստարկներն առաջարկում էր դրանք փոխել, որոշ դեպքերում էլ վերացնել։ Հոշադատարան նաև նախոսի ուղղակի նշված են փաստական առնվազն, որ բավարարվել է ևս մեղադրողները, որ ճակատամնա իրատեսական են համարել երկու շուրջ երկու ամիս առաջ, այլևս գործ չունեն։ Ես միջնորդում եմ ինձ ստավոքի նկատմամբ իրարված ապահովման միջոցները
շարունակել փոփոխել, բավարարանալն առավել մեր փոխանցուցի իրավունք, բոլոր ուղղությանը դրյալ բանի համար բավարարական համարի հնարավորություն պաշտպանակի ծառայողների համար ես հիմնած բացման որպես պաշտպանակի զսրմի առանձնացում չկան դատանի կարծիքը տարբերում եմ կարծիքից պաշտպանական եւ վերացնելու ինքեր չունի նստում իրավել բացակայելու արդեն կապան միջոց կամ առավել նվաս ծստության կապան միջոց վարչական հսկողություն Նախնական դատալսումներով առաջին դատական նիստին դատարանը որոշեց փոխել ազատությունից զրկված բոլոր 12 անձանց խափանման միջոցները։ Կիրառվեց բացակայելու արգելք եւ վարչական հսկողություն։ Արմեն Մեհերի Մնացականյանին անապատ ազատ արձակել դատական նիստերի դալիճից հիշավորոշումը առանձին փաստաթղթի ձևով կհամաձայնվի արգելի դատավարության մասնակիցը օրենքան համաձայնություն ունենալու դեպքում այն կարող է Միջազգային առաքադարձին Հայաստանի Հանրապետության վերակնիշ քերական դատարանում ստանալուց հետո 10 միլիոն ժամկետ։ 3-3-ոյան համացանցում թշքննարկումներ էին Սերժ Սարգսյանի փեսա Վատիկանում Հայաստանի նախին դեսպան Միքայել Մինասյանի նկատմամբ հարուցված նոր քրեական գործուն տեղ գտած դրվագների առատության մասին։ Ըստ այդմ հարուցված վարույթի շրջանակներում 13 անձ մեղադրյալի կարգավիճակ ունի, ենթադրյալ հանցագործությամբ պետությանը պատճառվել է 350 միլիոն դոլարի վնաս։ Միքայել Մինասյանն անցնում է 76 դրվագով։ Ըստ մեղադրանքի, առանձնապես խոշոր չափով խարդախություն կատարելու, կաշառք տալու, հակամրցակցային գործունեության, փողերի լվացման եւ այլ հանցագործությունների համար Մինասյանը ստեղծել ու ղեկավարել է հանցավոր կազմակերպություն։ Վատիկանում Հայաստանի նախկին դեսպան Սերժ Սարգսյանի փեսա Միքայել Մինասյանի նկատմամբ նոր հանրային քրեական հետապնդում է հարուցվել։ Նա անցնում է 76 դրվագով։ Փաստական տվյալներ են ձեռք բերվել այն մասին, որ Միքայել Արայի Մինասյանը տևական ժամանակ հանցավոր գործունեությամբ, այդ թվում առանձնապես խոշոր չափերով խարդախություններ կատարելու, հակամրցակցային գործունեության, կաշառք տալու, պաշտոնական դիրքն օգտագործելու, ինչպես նաև մի շարք այլ հանցանքներ, այդ թվում փողերի լվացումներ կատարելու համար ստեղծել եւ ղեկավարել է հանցավոր կազմակերպություն, դրանում ընդգրկելով բազմաթիվ անձանց։ Սա մի շարք հանցագործությունների, այդ թվում կոռուպցիոն չարաշահումների աննախադեպ բացահայտում է։ Հանցագործությունների կատարման արդյունքում ընդհանուր առմամբ պատճառվել է շուրջ 350 միլիոն դոլարի չափով վնաս։ Բացի Մինասյանից այս գործով մեղադրյալ են Երևան Մոլի գլխավոր տնօրեն Վազրիկ Սեկոյանը, DoubleTree by Hilton հյուրանոցային համալիրի սեփականատեր, վելոֆիրմա ընկերության հիմնադիր Տիգրան Եղոյանը։ Միքայել Մինասյանը, որ 2009-ից 12 թվականներին եղել է նախագահի աշխատակազմի ղեկավարի առաջին տեղակալը, ապա Վատիկանում Հայաստանի դեսպանը, օգտագործելով իր դիրքը ձեռք է բերել Հայաստանի տարածքում գործունեություն իրականացնող մի շարք կազմակերպություններում փայաբաժիններ։ Արդյունքում արդեն իսկ ունենալով հսկայածավալ ֆինանսական միջոցներ, նշված միջոցներն ուղղել է Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս գործունեություն իրականացնող կազմակերպությունների ձեռքբերմանը, իսկ դրանց մի մասով ձեռք է բերել խոշոր ընկերություններում մասնաբաժիններ Հայաստանի Հանրապետությունում։ Ընդ որում դատախազի խոսքով, ինչպես արտերկրում, այնպես էլ Հայաստանում գործող մի շարք ընկերությունների, այդ թվում օֆշորային կազմակերպությունների հաշվեհամարներով շրջանառվել են 100 միլիոնավոր դոլարներ։ Միքայել Արայի Մինասյանը տիրապետելով արդեն իսկ հսկայական ֆինանսական միջոցների, իր ձեռքի տակ է վերցրել Հայաստանի Հանրապետությունում գործունեություն իրականացնող մի շարք լրատվամիջոցների, ինչպես նաև մի շարք հեռուստաընկերությունների գործունեությունը, կառավարել դրանց տեղեկատվական հոսքերը, անհրաժեշտության դեպքում կատարել խմբագրական աշխատանքներ, նպատակ ունենալով շարունակաբար ավելացնել ազդեցությունը Հայաստանի Հանրապետությունում։ Հս մեղադրանքի Մինասյանը իր մտերիմ Լեոնիդ Արևշատյանի հետ հապշտակել է պետական ռադիոընկերության շուրջ 600 միլիոն դրամ գույքը կատարել փողերի լվացում։ Այդ նպատակով ստեղծվել է միջազգային ռադիոցանց փակ բաժնետիրական ընկերությունը, որից հետո ռադիո փակ բաժնետիրական ընկերության բաժնեմասերը ձևական քաղաքացիական գործարքների ներքո փոխանցվել են միջազգային ռադիոցանց փակ բաժնետիրական ընկերությանը։ Այնուհետև նշված ընկերությամբ Միքայել Մինասյանը շարունակել է ղեկավարել ռադիո փակ բաժնետիրական ընկերության գործունեությունը։ Մեկ այլ դրվագով էլ Մինասյանը խոչընդոտել է Ալֆայել ընկերության ղեկավար գործարար Մանվել Տեր Արաքելյանին օպերայում սրճարան վերակառուցել։ Ես երբևիցե ոչ մի կապ չեմ ունեցել Մանվել Տեր Արաքելյանի հետ։ Ես երբեք ոչ մի կապ չեմ ունեցել Մանվել Տեր Արաքելյանի բիզնեսների հետ։ Միակ կապը, որ ես ունեցել եմ, դա որ ես եղել եմ դեմ Մանվել Տեր Արաքելյանի այդ խայտառակ նախաձեռնությանը։ Ալֆայեր պրոդյուսերական կենտրոն փակ բաժնետիրական ընկերության
ղեկավար անձը հրավիրվել է Հայաստանի Հանրապետության նախագահի նստավայր, որտեղ հանդիպել է Միքայել Մինասյանին։ Վերջինս հանդիպման ընթացքում համապատասխան սպառնալիքներ է հնչեցրել նշված անձի հասցեին, որից հետո հիշալ անձի կողմից տևական ժամանակ օրենքով սահմանված կարգով տրված շինթույլտվության առկայության պայմաններում վերակառուցման աշխատանքներ չեն իրականացվել։ Արդյունքում նշված ընկերությանը տրամադրված տարածքին կից հատվածում Միքայել Արայի Մինասյանի կողմից 2013 թվականին կառուցվել է ջազվե օպերա սրճարանը։ Արդյունքում Տերա Առաքելյանին պատճառվել է շուրջ 2 միլիարդ դրամի վնաս։ Մյուս դրվագով Մինասյանը հանցախմբի անդամների հետ կազմակերպել է Սյունիքի նախկին մարզպետ Սուրիկ Խաչատրյանի և նրա մերձավորի կողմից Զանգեզուր պղնձամոլիբդենային կոմբինատի շուրջ 18 միլիարդ դրամի հափշտակությունը։ Կեղծ փաստաթղթերի օգտագործմամբ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ փակ բաժնետիրական ընկերությունը ձեռք է բերել Սուրիկ Խաչատրյանի և նրա մերձավորի անվամբ գրանցված Լերեք սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը, իրական արժեքից, այսինքն 150 միլիոն դրամից, շուրջ 150 անգամ ավել արժեքով, շուրջ 18 միլիարդ դրամով։ Տատախազ Սամվել Հակոբյանի խոսքով 18 միլիարդի հանցավոր ծագումը թաքցնելու նպատակով այն շրջանառվել է ՊԵԿ նախկին նախագահ Գագիկ Խաչատրյանի հետ առնչվող ընկերության հաշվեհամարներով, ապա փոխանցվել Մինասյանի օֆշորային կազմակերպության հաշվեհամարին։ Իսկ վերջնարդյունքում նշված գումարներից 15 միլիոն դոլարին համարժեք Հայաստանի Հանրապետության դրամը փոխանցվել է Հայաստանի Հանրապետությունում գործունեություն ծավալող Սպայկա սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությանը։ Արդյունքում Միքայել Մինասյանը դարձել է Սպայկա սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության 48% բաժնետեր։ Ըստ մեղադրանքի Մինասյանը Լեոնիդ Արևշատյանի և մյուսների հետ ստեղծել է իրավաբանական անձ անօրինական գործունեության արդյունքում ձեռք բերելով խոշոր չափի գումար։ Մասնավորապես անօրինական գործունեություն իրականացնելու համար ստեղծված JMG Management ՊԱԿ բաժնետիրական ընկերության կողմից կրկին զարդողի ճանապարներով ձեռք են բերվել ջերմուկ մայր գործարան ՊԱԿ բաժնետիրական ընկերության բաժնետոմսերը։ Շարունակելով թվարկել դրվագները, դատախազը նշում է, Մինասյանը ունենալով հանցավոր ծագում ունեցող շուրջ 25 միլիոն եվրո, այն փոխանցել է շվեյցարական բանկում իր և մերձավոր ազգականի անվամբ բացված 3 հաշվեհամարներին։ 2011 թվականին նշված գումարներից շուրջ 5 միլիոն ԱՄՆ դոլար գումար ուղղվել է Հայաստանի Հանրապետությունում գործունեություն իրականացնող Շանթ հերոստանկերությանը, որի արդյունքում Միքայել Մինասյանը դարձել է Շարթ հերոստանկերության փաստացի 48% սեփականատերը։ Այդ գումարից շուրջ 5 միլիոն 700 000 եվրոյի հանցավոր ծագումը թաքցնելու նպատակով այն ուղղվել է Յուքոմ ընկերության բաժնետոմսերի ձեռբերմանը, փաստացի ըստ դատախազի դառնալով 29% բաժնետեր։ Եվս 3 միլիարդ 200 միլիոն դրամով Մինասյանը ձեռք է բերել Երևան Մոլի բաժնետոմսերի 30%-ը։ Շարունակենք, քաղաքացիներն էլ շարունակում են բողոքել Հայաստանի էլեկտրական ցանցերից, ոչ միայն հաճախակի և տևական դարձած անջատումներից, ընդ որում թե քաղաքի կենտրոնական, թե նաև տարբեր ծայրամասային հատվածներում, այլ նաև քաղաքային ու պետական կառավարման ինստիտուտների լռությունից և վստահության անտարբերությունից։ Լռում է նաև Հայաստանի էլ ցանցերը, որն իհարկե պետական ընկերություն չէ, բայց իր ունեցած մենաշնորային դիրքի պարագայում ենթակա է պետական կարգավորման։ Հայաստանի էլ ցանցերը, ինչպես հայտնի է, 2015 թվականից պատկանում է ռուսաստանցի միլիարդատեր Սամվել Կարապետյանին, որը ցանցերը գնեց ռուսական ընկերությունից 2015 թվականին ծավալված Էլեկտրիկ Երևան քաղաքացիական շարժման, այսպես ասենք, արդյունքում։ Ինչ է կատարվում Հայաստանի էներգետիկ շուկայում այսօր, ինչու են հաճախակի ու տևական անջատումներ ու նաև այդ կապակցությամբ պատասխանատուների լռությունը։ Եթե հաճախակի են վթարները, դա նշանակում է, որ համակարգը մաշված է և պահանջում է խոշոր ներդրումներ։ Եթե կան այլ պատճառներ, ապա որոնք են դրանք և ընդհանրապես ինչ է կատարվում։ Քաղաքացիները շաբաթներ շարունակ դժգոհում և ահազանգում են սոցիալական ցանցերում։ Իսկ քանի որ կա այդ իրավիճակը և չկան պատասխաններ, ապա առաջանում է մեկ այլ հարց. արդյոք Հայաստանի էներգետիկ համակարգում հասունացվում է որևէ մի ճգնաժամ, որը կարող է դառնալ հիմք որևէ նոր շարժման պայմանականորեն Էլեկտրիկ Երևան 2-ի, ինչն էլ կարող է հանգեցնել նրան, որ առաջին Էլեկտրիկ Երևանի արդյունքում ցանցերի սեփականատեր դարձած Կարապետյանը նոր Էլեկտրիկ Երևանի արդյունքում ցանցերը հանի վաճառքի։ Սա իհարկե որպես տարբերակ, որի վերաբերյալ հարցադրումը համենայն դեպս բխում է առկա իրավիճակից։ Այստեղ գուցե ավելորդ չէ նկատել նաև, որ 2022 թվականի փետրվարի 1-ից Հայաստանում էլեկտրաէներգիայի մատակարարման շուկան ազատականացված է, էլ ցանցերը այլևս չունեն մենաշնոր և քաղաքացիները կարող են էլեկտրաէներգիա գնել նաև այլ ընկերություններից։ Հասկանալի է, սակայն, որ ենթակառուցվածքային առումով էլ ցանցերը շարունակում են լինել դեֆակտո մենաշնոր,
Այսինքն, քաղաքացիներին էներգիա վաճառող նոր ընկերության ձևավորումը պահանջում է ժամանակ, եթե իհարկե ընդհանրապես լինի այդպիսի ցանկություն ունեցող ներդրող։ Արդյոք մատակարարումների ներկայիս վիճակը շուկայի ազատականացման դեմ էլ ցանցերի սաբոտաժ է, թե Սամվել Կարապետյանը պարզապես անհեռանկար է համարում ազատականացումից հետո Հայաստանում ենթակառուցվածքային արդիականացման խոշոր ներդրումներ անել։ Իհարկե, սրանք հնարավոր վարկածներ են, և ամենևին չի բացառվում, որ գործ ունենք շատ ավելի պարզ, իսկ գուցեև ավելի բարդ պատճառների հետ։ Սակայն փաստ է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մի զգալի մաս արդեն տևական ժամանակ չի ստանում էլեկտրաէներգիայի մատուցման պատշաճ ծառայություն, ինչի առնչությամբ նաև չի ստանում որևէ պատասխան Հայաստանի Հանրապետության պետական գերատեսչություններից, որոնք այդ օրինակ խնդիրների թիվ 1 գլխավոր պատասխանատուն են։ Այժմ այս թեմայի շուրջ եմ զրուցելու փաստաբան Գրիգոր Բեկմեզյանի հետ։ Ողջույն, պարոն Բեկմեզյան, շնորհակալություն մեզ միանալու համար։ Պարոն Բեկմեզյան, օրինակ այսօր էլ ես առավոտյան 6-ին եմ արթնացել, մենք չունեինք հոսանք, այսպես ասած, եւ մինչեւ իմ աշխատավայր հասնել այդ ընթացքում եւս էլեկտրաէներգիայի մատակարարումը չի վերականգնել, ես չեմ ստացել ոչ զանգով, ոչ SMS հաղորդագրությամբ, ոչ ինչ-որ մեկը եկել է եւ ինձ զգուշացրել է, ոչ էլ նամակի տեսքով, որ հոսանքի անջատումը տեղի ունենալու։ Սա եզակի դեպք չէ, կարծում եմ դուք էլ ձեր շրջապատում տեղյակ կլինեք, որ մարդիկ բողոքում են այս իրավիճակից։ Նախ դուք ինքներդ բախվել եք այս խնդրին, թե ոչ, և ըստ ձեզ ինչումն է հարցը, որովհետև հիմա շատերը ուզում են գնալ դատական ճանապարհով այս հարցերը վիճարկել, մյուս կողմից մենք ունենք հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողով, որը ինչ-որ չնչին, շատ չնչին գումարներով ինչ-որ տուգանքներ է դնում, քաղաքացիներին է հորդորում ինչ-որ գնալ այդ ընկերությունների հետ, հա, գործարքների եւ այլն, բայց դա հարցը չի լուծում։ Ճիշտ եք ասում, ինչպես ցանկացած իրան հարգող հայ, ես էլ ունեմ նման խնդիր, Հայաստանում բնակվող հայ, այսինքն մեր մոտ էլ բարբերաբար էլեկտրական էներգիայի անջատումներ են տեղի ունենում, եւ ցավոք սրտի, ինչպես ցույց է տալիս պրակտիկան, դա անդադար շարունակվում է, եւ իմ կարծիքով նաեւ շարունակվում է պատճառը, որ գործում է այսպես ասած թվացյալ անպատժելիության մտնոլորտ, հա, հեցի մոտ հատկապես Հայաստանի էլեկտրական ցանցերի մոտ այն այն կարծիքն է ձևավորվել, որ իրենք որևէ կերպ չեն կարող ենթարկվել պատասխանատվության, ինչպես դուք նշեցիք, շատ հաճախ մի մարմնից մեկ ուրիշ մարմին են ուղարկում քաղաքացին, և կարծես թե չկա դրալուծումը, բայց պետք է նշեմ, որ մեր օրենսդրությունը ունի որոշակի հստակ դրույթներ, որոնք կարող են պատասխանատվության կանչել էլեկտրական ցանցերին։ Ընդհանրապես մի թե թույլ տակ մի կարճ այսպես ասած լիգ վերանեմ, հա, օրենսդրության և նաև իրավունքների պաշտպանության այս հարցում, որ քաղաքացիների համար ավելի օգտակար լինի հոսքը։ Տեսեք, ընդհանրապես անջատումները, էլեկտրական էներգիայի անջատումները լինում են երկու տեսակի՝ պլանային կամ վթարային։ Պլանային անջատումները այն անջատումներն են, որոնք կան նախատեսված են ցանցերի կողմից եւ նպատակ ունեն արդյունավետ դարձնել, ավելի արդիականացնել ցանցը, եւ դրանք կատարում են արդեն որոշակի գրաֆիկի հիման վրա, եւ մեր օրենսդրությունը նախատեսում է, որ պլանային անջատումների համար նախապես 7 օր առաջ ցանցերը պարտավոր են իրենց կայքում հրապարակել տեղեկություն, թե որտեղ են դրանք կատարվելու եւ որ ժամերին։ Ընդ որում, պլանային անջատումները չեն կարող լինել առավոտյան ժամը 9-ից մինչեւ 5-ը, 5-ից հետո, այսինքն կատարում են ժամը 9-ից մինչեւ 5-ը։ Իսկ պլանային անջատման ժամից օրից 2 օր առաջ են պարտավոր նաեւ հարաբերական սփռման առնվազն 1 հեռուստալիքով ժամը 8-ից մինչեւ ժամը 11-ը առնվազն 2 անգամ տալ հայտարարություն անջատումների վերաբերյալ։ Կարծեմ պլանայինը ամենապարզն է, նախատեսված է, նախապես իրենք ծանոթում են եւ սպառողները տեղյակ են այս անջատումների մասին, կարող են իրենց գործերը համապատասխան պլանավորել։ Սա մասից քիչ հետո մի քիչ ավելի հետաքրքիր բան կասեմ, բայց հիմա խոսեմ վթարային անջատումների մասին։ Վթարային անջատումների դեպքում, որոնք ըստ էության անջատումներ են, որոնք նախապես կանխատեսված չեն, իրենք վթարային բնույթ են կրում եւ կարող են նաեւ արտակարգ դեպքի արդյունք լինել, ելի մեր օրենսդրությունը ունի հստակ կարգավորում, համաձայն որի եթե վթարային անջատումը քաղաքում է, ապա չի կարող ունել 4 ժամից ավել օրական, եթե գյուղական համանքային վարչական շրջաններում է 8 ժամից ավել, իսկ եթե քաղաքային կամ գյուղական վարչական շրջաններից դուրս է, ապա 12 ժամից ավել մեկ օրվա ընթացքում։ Ֆիքս ենք, հա, քաղաքում 4 ժամից ավել չի կարող ունել, գյուղերում 8 ժամից ավել չի կարող ունել։ Ընդ որում, հետաքրքիր բան ասեմ, որ մեր օրենսդրությունը նաև նախատեսում է, որ տարվա կտրվածքով այս բոլոր անջատումների իրար հետ
չեն կարող լինել եւ վթարենը եւ պլանայինը 24 ժամվա 24 ժամից ավել քաղաքային համանքի վարչական տարածքի բնակավայրի շրջանում, այսինքն քաղաքում 1 տարվա ընթացքում չի կարող լինել վթարենը եւ պլանային անջատումը 24 ժամից ավել 72 ժամից ավել գյուղական տարածքներում, այսինքն չի կարող ցանցը ամեն օր 4 ժամ հոսանք անջատել, ասենք 1 ամիս շարունակ, որովհետեւ այդ դեպքում արդեն ինքը կանցնի այդ 24 ժամյա սահմանափակումը։ Եվ նման դեպքերում, եթե ինքը տեղավորվում է նախատեսված ժամանակահատվածի մեջ, այսինքն վթարային անջատումը տարվա ընթացքում 24 ժամից ավել չի քաղաքում եւ 72 ժամից ավել գյուղերում եւ ասենք օրական 4 ժամից ավել չէ, սա նորմալ է եւ փաստացի մենք չեն կարող ցանցերին որևէ պատասխանատվության կանչել։ Բայց եթե ցանցերը խախտում են այս նախատեսված ժամանակահատվածները, ապա ցանցերը այո կընդհարվեն պատասխանատվության։ Եվ այդ պատասխանատվության տեսակները մի քանիսն են։ Դուք ասացիք, որ կարող են նաև հանրային ծառայությունների կարգավորող մարմին դիմել։ Այո, հանրային ծառայությունների կարգավորող մարմինը ունի լծակներ պատասխանատվություն կիրառելու, պատասխանատվության միջոցներ կիրառելու համար, դրանք տարբեր են, դա կարող լինել նախազգուշացում, վարչական տուգանք, ընդդուք միջև նաև լիցենզիայից զրկում։ Բայց կան նաև պատասխանատվության այլ միջոցներ։ Օրինակ, ես ուղղակի նաև ուզում եմ հուշել մեր քաղաքացիներին իրավական նորմի անունը, որ իրենք բաց են եւ ինքեւս տեսնեն, դա էլեկտրոէներգետիկական շուկայի պաշտպան ցանցի կանոնն է, որտեղ նախատեսվում է, որ եթե ցանցերը խախտում են իմ կողմից նշված ժամանակացույցը եւ չեն իրականացնում այն պայմանները, որոնք ես նշեցի, այսինքն նախապես ծանուցում, օրվա ընթացքում 4 ժամից ավել անջատում, տարվա ընթացքում քաղաքային բնակավայրի մասն եմ ասում, 24 ժամից ավել անջատում, ապա քաղաքացիները կարող են դիմել ցանցերին եւ ստանալ որպես հատուցում իրենց միջին սպեկտական էներգիայի 50%-ից ոչ ավել գումարի չափով հետ վերադարձ կամ գումար, այսինքն օրենք նաև կանոնները նախատեսում են, որ այս գումարը կարող է տարածվել հաջորդ ամսվա իրենց էլեկտրված էլեկտրոէներգիայի վարձավճարի համապատասխան նվազեցման վրա, այսինքն դուք այս ամիս սպառել եք օրինակ 5000 դրամ, խախտվել է ձեր իրավունքը, որի մասին ես նշում եմ, դուք կարող եք մյուս ամիս ստանալ հաշիվ 5000 դրամի, բայց վճարել 2500 դրամ, որովհետև 2500 դրամը դա արդեն այն տուգանքն է, որը պետք է ցանցը վճարի ձեզ ձեր էլեկտրական էներգիայի սպառման գրաֆիկը խախտելու համար։ Բացի այս պատասխանատվության միջոցից, այսինքն մենք ունենք ասեք պատասխանատվության միջոց, որը նախատեսում է կարող եք իրար հանրային ծառայությունների մարմնի կողմից, պատասխանատվության միջոց, որ կիրառվում է իմ կողմից նշված կանոնների կողմից եւ սա արդեն գումարային պատասխանատվության միջոց է, նույնիսկ դես հետաքրքիր բան ասեմ, կարող է թվալ թե չի գումար է, հա, 2500 դրամից ոչ ավելը կամ սպառված էլեկտրական էներգիայի 50%-ը, բայց եթե մենք սա տարածենք համընդհանուր այն բոլոր սպառողների վրա, որոնք տուժում են այդ գործողություններից, ապա սա շատ մեծ եւ խոշոր գումար կլինի եւ իրականում զսպիչ մեխանիզմ կարող լինել ցանցերի համար, որ իրենք ավելի բարեխիշ գործեն եւ ուղակի անջատումներ չունեն։ Դեռ ավելին ասեմ, հետաքրքիր բան, էլեկտրական ցանցերը իրենք պետք է հիմնավորեն, որ անջատումը եղել է վթարային, այսինքն սպառողը ինքը չպետք է գնա եւ փորձի պարզել անջատումը վթարային է թե ոչ, ցանցերը իրենք պետք է ապացուցեն, որ սպառումը եղել է վթարային, այլապես եթե վթարային անջատումը կնեք եղել է վթարային, եթե վթարային չի եղել անջատումը, այստեղ արդեն մենք ունենք կոնկրետ խախտման հետ եւ կապ չունի քանի ժամով է անջատվել, 1 ժամ 10 րոպե թե 20 րոպե, ապա ցանցերը պետք է ենթարկվեն պատասխանատվության։ Հաջորդ պատասխանատվության տեսակը, որ կարող է այս դեպքում գործել, դա քաղաքացի իրավական պատասխանատվությունն է, որը նախատեսված է նաև ցանցերի հետ կնքող պայմանագրում, տիպային պայմանագրում։ Քաղաքացի իրավական պատասխանատվությունը իր հերթին վերում է ավելի բարձր պատասխանատվության սահման շեմ, օրինակ վնասի հատուցում։ Եթե չնախատեսված օրենքի պահանջներին կամ չհամապատասխանող անջատման հետևանքով սպառողները կրել են վնասներ։ Վնասները կարող են տարբեր, օրինակ սահմանում պահող մթերքի փչացումից մինչև ասենք էլեկտրական սարքերի վնասում կամ ավելի մեծ ծախսեր, օրինակ եթե տնտեսական գործունեության զբաղվող սպառողը ստիպված ձեռք է բերել էլեկտրական շարժիչ գեներատոր, հայերեն ասած, իր տնտեսական գործունեությունը, բնական գործունեությունը ապահովելու համար եւ ավելի մեծ ծախսերը կատարել, սա եւս կարող է հատուցման գումարի մեջ մտնել։ Ես մի բան էլ կցանկանայի այս հետ կապած ասել, որ շատ կարեւոր է, որ մենք նաեւ ֆիքսենք, որ պատասխանատվություն չի առաջանա, եթե անջատումը ծագել է անհաղթելի ուժի հետևանքով։
Անախտելի ուժի դեպքերը եւս հստակ նշված են իմ կողմից ասված հղված կանոններում եւ դրանք ուղղակի վերացական չեն, դրանք կոնկրետ դեպքեր են, որոնք էլի պետք է ցանցերի կողմից հիմնավորվեն, այսինքն երբ որ բարձրացվում է ցանցերի պատասխանատվության հարցը, իրենք պետք է նախ ապացուցեն, որ անջատումը եղել է վթարային, բացի այդ, եթե պլանային անջատումը, իրենք պետք է ապացուցեն, որ պլանային անջատումից առաջ նախապես սահմանված կարգով ծանուցել են սպառողների այդ անջատման մասին, եթե եղել է վթարային եւ իրենք հղում են անում անարդարի ուժին, որ ազատվեն պատասխանատվությունից, պետք է ապացուցեն, թե ինչու է կանում անարդարի ուժը, այս դեպքում նոր միայն իրենք ազատվեն պատասխանատվությունից։ Եթե իրենք չկարողանան այս ամենը ապացուցել, ապա սպառողը ապացուցելով, որ ցանցերը խախտել են, օրինակ անջատման, վթարային անջատման ժամկետների եւ պլանային անջատման ժամկետների հարագումարը, ապա կարող են պահանջել պատասխանատվություն իմ կողմից նշված կարգով։ Այսինքն դուք այստեղ քաղաքացիական նաև շատ վերահսկողության հա մեխանիզմն է կարևորում, իսկ պետական մարմինները անելիք չունեն այս վիճակում։ Իհարկե, ունեն, միանշանակ ունեն, հենց հանրային առաջն է կարգավորող հանձնաժողովը, ինքը եւս պետք է քայլեր ձեռնարկի, այսինքն շատ բարձ ցանկացած անջատման մասին իրենք տեղյակ են, մարդիկ բողոքում են, հայտնում են այդ մասին, իրենք պետք է ցանցերից պահանջեն հաշվետվություններ, որ շրջանում ինչ պայմաններում ինչ անջատումներ տեղի ունեցել, պահանջեն ապացույցներ, որ անջատումները եղել են, եթե պլանային, ապա համապատասխան ծանուցում, եւ չեն գերազանցել օրենքով նախատեսված ժամկետները, օրինակ եղել են առավոտյան 9-ից մինչեւ 17-ը եւ ոչ թե 3-օյան, եթե եղել են վթարային, ապա ապացույցներ, որ իսկապես տեղի ունեցել վթար, այդ վթարը ուղղելու վրա ինչքան ժամանակ է ծախսվել, արդյոք այդ ժամանակը գերազանցել է 4 ժամը, թե ոչ, եթե քաղաքի մասն ենք խոսում, եթե գյուղերում մոտ ապա 8 ժամը, եթե տարվա ընթացքում եղել են անջատումներ, ապա ինչ ժամանակով անջատումներ են եղել, եւ տեսնելով, որ ցանցը խախտում է պայմանները, որոնք առաջադրված են նրանց առջև, ապա հանրային ծառայության կարգավոր հանձնաժողովը ինքը եւս կարող է պարտավորեցնել ցանցերին, օրինակ վճարել այն տուգանքը, որը նրանք պետք է վճարեն սպառողներին խախտման համար, այսինքն նվազեցնել ամեն ամսվա հաշվից այն գումարը, որը ենթակա է նվազեցման կամ համապատասխանում է օգտագործված էլեկտրական էներգիայի գնի 50%-ին։ Իհարկե, հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովը, ես վստահ եմ, որ ինքը ինքնուրույն եւս կարող է այս գործողությունը իրականացնել, բայց եթե նրանք չեն իրականացնում, ես կարծում եմ, որ մեր քաղաքացիները եւս կարող են հենց դիմումներով, գրություններով պարտավորեցնել ցանցերին, նոյեկական ցանցերին կամ բաշխի ցանցերին այս գործողությունը անել։ Ամեն դեպքում ֆիքս ենք, հա, որ ճիշտ կնի, որ հանձնաժողովը դա անի, որովհետեւ բյուջեի միջոցներից, քաղաքացիների հակեր միջոցներից ծնվող կազմակերպությունը, որի նպատակն էլ հենց կանում է նրանում, որ ապահովի անխափան բնականոն էլեկտրական էներգիայի մատակարարումը սպառողներին։ Շատ շնորհակալ եմ մեզ մանրամասն իրազեկելու համար։ Խնդրեմ։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցակիցս փաստաբան Գրիգոր Բեկմեզյանն էր։ Իրանի փոխնախագահ Մոհամեդ Ջավադ Զարիֆը սոցիալական X հարթակի միկրոբլոգի գրառմամբ հաստատել է նախորդային տարածված տեղեկատվությունը, որ հրաժարականի դիմում է ներկայացրել եւ մտադիր է վերադառնալ ակադեմիական գործունեության։ Իր որոշումը նա բացատրել է նախարարների նշանակման հարցում տարաձայնություններով։ Ակնարկներ կան, որ իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը կասկածներ ունի, որ Զարիֆը Միացյալ Նահանգների քաղաքացի է, ուստի պետական գաղտնիքի չպետք է տիրապետի։ Ռուսաստանի փորձագիտական հանրության գնահատմամբ Իրանի կառավարությունը հնարավորինս դիստանցավորվում է Իսրայելին հարվածելու որոշման պատասխանատվությունից։ Ըստ այդը, տարածաշրջանում ֆորս մաժորի դեպքում Փեզեշկյանը կունենա արևմուտքի հետ բանակցելու քարտ բլանշ։ Միջազգային հարցերով վերլուծաբան Նիկիտա Սմագինը նույնիսկ կարծում է, որ Զարիֆի հրաժարականի եւ Փեզեշկյանի ու Գերագույն հոգեվոր առաջնորդի միջև հակասությունների մասին տեղեկությունները կազմակերպված արտահոսք է։ Որքանով է իրականությանը մոտ այդ ընկալումը, դժվար է ասել։ Բաքվի աղբյուրները համառորեն խոսում են իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը կարող է Փեզեշկյանի պաշտոնանկություն պահանջել։
Ադրբեջանի նախագահի աշխատակազմին առընթեր մամուլի զարգացման գործակալությունը օգոստոսի 12-ին հայտարարություն է տարածել եւ հանրությանը կոչ արել հետեւել միայն պաշտոնական տեղեկատվությանը։ Խոսքն Ադրբեջանի տարածքից իսրայելցի զինվորականների հեռանալու մասին է։ Հայտարարում ենք, որ Ադրբեջանի տարածքում որևէ արտասահմանյան պետության ռազմական խմբավորում չկա եւ վճռականապես դատապարտում ենք այդ կապակցությամբ կեղծ տեղեկությունների վրա հիմնված մանիպուլյացիաները, ասվում է հայտարարությունում։ Բաքվի Թուրան գործակալությունը այդ հաղորդագրությունը ծաղրել է, տեղեկությունը վերնագրելով մամուլի զարգացման գործակալությունը արտաքին գործերի նախարարության դերում, ինչից հասկացվում է, որ անգամ Ադրբեջանի հանրությունը չի հավատում Ալիևի աշխատակազմի հավաստիացումներին։ Իրանի նախագահի ուղղաթիռը խորտակվել է կործանվել է Էբրահիմ Ռայսի Իլհամ Ալիև բանակցություններից կես ժամ անց։ Բաքուն մի քանի անգամ հայտարարել է, որ այդ հանդիպմանը ձեռք բերված պայմանավորվածությունները մնում են ուժի մեջ։ Համանման գնահատական Փեզեշկյանը դեռևս չի հնչեցրել։ Քաղաքական տրամաբանությունը հուշում է, որ Ադրբեջանին Իրանի եւ Արևմուտքի հարաբերությունների կարգավորումը ձեռնտու չէ, իսկ Պաղեստինի իսրայելա-պաղեստինյան հակամարտության հարցում Բաքուն Թեհրանի մոտեցումները մեղմասած չի կիսում եւ շարունակում է մնալ Իսրայելի դաշնակից։ Իրանի հետ Ադրբեջանի հարաբերությունները միջնորդավորված են ռուս-իրանական համապարփակ համագործակցության հեռանկարով։ Այս օրերին Մոսկվա է մեկնել Իրանի զինվորականության պատվիրակությունը։ Մեծ Բրիտանիան, Միացյալ Նահանգները, Գերմանիան, Իտալիան և Ֆրանսիան Իրանի իշխանություններին կոչ են արել հրաժարվել Իսրայելի դեմ ռազմական հարձակման մշտական սպառնալիքներից։ Այս մասին ասվում է երկրների ղեկավարի բանակցությունների արդյունքներով Սպիտակ տան հրապարակած հայտարարությունում։ Նշվում է, որ կողմերը քննարկել են նաև տարածաշրջանային անվտանգության հետևանքները, եթե այդպիսի հարձակում իրականանա։ Փաստաթղթում ասվում է, որ պետությունները նաև աջակցել են տարածաշրջանում լարվածությունը թույլատնելու և Պաղեստինյան համաշարժման կողմից պահվող իսրայելցի պատանդների ազատ արձակման շուրջ համաձայնության հասնելու ջանքերին։ Բացի այդ, երկրներն աջակցություն են հայտնել Իսրայելին Իրանի ագրեսիայից և Իրանի կողմից աջակցվող ահաբեկչական խմբավորումների հարձակումներից պաշտպանելու հարցում։ Մենք հավանություն տվեցինք նախագահ Ջո Բայդենի, Եգիպտոսի նախագահ Աբդել Ֆաթահ Խալիլ Էլ-Սիսի և Էմիր Թամիմի Քաթարի համատեղ կոչին բանակցությունները վերսկսելու այս շաբաթվա վերջին, հնարավորինս արագ համաձայնագիր կնքելու նպատակով։ Ըստ Reuters-ի, ի պատասխան Իրանի արտգործնախարարությունը հայտարարել է, որ այդ երկրների զսպվածության կոչը զուրկ է քաղաքական տրամաբանությունից ու հակասում է միջազգային իրավունքի սկզբունքներին։ Ըստ իրանական կողմի, պետություններն այդպիսով պահանջում են, որ Իրանը չարձագանքի իր ինքնիշխանության և տարածքային ամբողջականության նկատմամբ ոտնձգություններին։ Իրանը հրթիռներ եւ անօթաչու սարքեր է պատրաստել, ինչպես դա արեց ապրիլին Իսրայելի վրա հարձակումից առաջ, գրում է The Times of Israel-ը։ Իսրայելցի լրագրող Բարակ Ռավիդը նշում է, որ իսրայելցի պաշտոնյաները ընդգծել են, որ ոչ Իսրայելը, ոչ Միացյալ Նահանգները չեն կարող կանխատեսել Իրանի կողմից պատասխան հարձակման ճշգրիտ ժամկետը։ Հիշեցնեմ, ապրիլի 13-ից 14-ը Իրանը Իսրայելի ուղղությամբ արձակել է մոտ 300 հրթիռ եւ անօթաչու թռչող սարք, որոնց մեծ մասը խոցվել է Իսրայելի եւ նրա դաշնակիցների կողմից։ Թուրքիայում Միացյալ Նահանգներից դեսպան Ջեֆ Ֆլեյքը հայտնել է, որ Անկարան թերևս հավատում են, որ Իսրայելի, Իրանի եւ Լիբանանյան Հզբոլա շարժման միջև լարվածությունը չի վերաճի լայնածավալ պատերազմի, հայտնում է Reuters-ը։ Նրանք անում են հնարավոր ամեն ինչ, որպեսզի թեժացում թույլ չտան, ասել է ամերիկացի դեսպանը Վաշինգտոնի թուրք գործընկերների մասին։ Մենք մեր բոլոր դաշնակիցներին, որոնք որևէ կապ ունեն Իրանի հետ, խնդրում ենք համոզել նրանց գնալ դեեսկալացիայի, այդ թվում և Թուրքիային, ասել է Ֆլեյքը Ստամբուլում լրագրողների հետ կլոր սեղանի ժամանակ։ Իդեպ նա ավարտում է իր գործունեությունը Թուրքիայում։ Իսրայելի բանակը հրամայել է հերթապահությունից դուրս գտնվող անձնակազմին հեռանալ Վրաստանից ու Ադրբեջանից, սա հաջորդում է լուրերին, որ Իրանը կարող է թիրախավորել իսրայելական օբյեկտները, վրեժխնդիր լինելով Թեհրանում Համասի քաղաքական ղեկավար Իսմայիլ Հանիեի մահվան համար։ Կան 11 հեռուստաընկերության հաղորդմամբ զինծառայողները, որոնք գտնվում են արձակուրդում կամ ընտանիքի այցելելու նպատակով կարող են հայտնվել այս երկրներում։ Նրանց վերադառնալու հրամանը տրվել է 3 մտավախությունների ֆոնին, որ Իրանը կարող է թիրախավորել Իսրայելին կամ դրան մոտ գտնվող երկրներում իսրայելի օբյեկտները։
Իրանի նորընտրիչ նախագահ Մասուդ Փեզեշկյանը, ով ներգրավված է հեղափոխության պահապանների կորպուսի հետ իշխանության համար պայքարում, առաջարկել է հարվածել Իրանի հարևան երկրներում իսրայելական գաղտնի բազաներին։ The Telegraph-ը հաղորդել է, որ նա առաջարկել է թիրախավորել Ադրբեջանում կամ Իրաքյան Քրդստանում Իսրայելի հետ կապված որևէ տեղանք, նախապես այդ երկրների կառավարություններին տեղեկացնելու պայմանով։ Ադրբեջանի Ազերթակ լրատվական գործակալությունը հերքել է այս լուրերը, մեղադրելով լրատվամիջոցներին ապատեղեկատվություն տարածելու մեջ ու շեշտելով, որ Ադրբեջանի տարածքում օտարերկրյա զորախմբեր չկան։ Նրանք խստորեն դատապարտել են նման տեղեկատվական մանիպուլյացիաները։ Վրաստանի արտաքին գործերի նախարարությունը չի մեկնաբանել այս լուրերը, Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեի մասնակցությունը Թեհրանում Փեզեշկյանի երթմնակալության արարողությանը, որը տեղի էր ունեցել Հանիա իսպանությունից մեկ օր առաջ, նույնպես հակասությունների տեղիք է տվել։ Այս լուրերը փաստում են տարածաշրջանային լարվածության աճը, որը պայմանավորված է Իսրայելի և Իրանի միջև հակամարտության սրմամբ, ինչպես նաև Ադրբեջանի և Վրաստանի Իսրայելի հետ սերտ հարաբերություններով։ Իդեպ Վրաստանի նախկին նախագահ Միխայել Սահակաշվիլին արտաքին ցնցումների արդյունքում 2008 թվականի օգոստոսին դիմել է արկածախնդիր գործողությունների, որոնք հանգեցրել են պատերազմի։ Այս մասին ասվում է իշխող վրացական երազանք կուսակցության քաղխորհրդի ժողովրդավարական Վրաստանի հայտարարությունում։ Վրացական հասարակության մեծ մասն իրավացիորեն կասկածում է Սահակաշվիլի ադեկվատությանը, սակայն փաստը այն է, որ 2008 թվականի օգոստոսին Սահակաշվիլի արկածախնդիր գործողությունները ոչ թե նրա հոգեկան անհավասարակշռության, այլ դրսից եկող հրահանգների և լավ ծրագրված դավաճանության արդյունք էին, նշվում է տեքստում։ Իշխող կուսակցությունը ընդգծում է, որ երկրում երկարաժամկետ խաղաղություն և կայունություն հաստատելու համար կենսականորեն անհրաժեշտ է կազմակերպել հրապարակային իրավական գործընթաց, որպեսզի հանրությունը իմանա, թե ով է դավաճանական հանցագործություն կատարել մեր երկրի և ժողովրդի նկատմամբ, նշվում է հաղորդագրությունում։ Նյու Յորքի նահանգային դատարանը պարզել է, որ Միացյալ Նահանգների նախագահի անկախ թեկնածու Ռոբերտ Քենեդի կրտսերն իր նախընտրական փաստաթղթերում նշել է բնակության կեղծ հասց է։ Այդ կապակցությամբ նա չի ընդգրկվի այս նահանգի նախագահական ընտրությունների քվեաթերթիկում, հայտնում է Նյու Յորք Փոստը։ Քաղաքական գործիչը մտադիր է բողոքարկել որոշումը։ Ինչպես նշում է թերթը, դատարանի որոշումը կարող է ազդել այլ նահանգների որոշումների վրա, քանի որ նա ամենուր նշել է նույն հասցեն։ Ռոբերտ Քենեդի կրտսերն անցյալ տարեվերջին հանդես էր եկել տեսահուղերձով, խոստացել, որ նախագահ ընտրվելու դեպքում մոբիլիզացնելու է միջազգային հանրությանը, պատժամիջոցներ կիրառելու Ադրբեջանի նկատմամբ, ապահովելու հայերի անվտանգ վերադարձը Արցախ և աջակցելու նրանց ինքնորոշման իրավունքին։ Այսքանն էինք առանձնացրել այս ժամի համար, մնացեք առաջին լրատվականի եթերում, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, մենք դեռ հետաքրքիր մանրամասներով կլինենք եթերում։